Սիրելի հեռուստատեսողներ, ինչպես տեսնում եք, մեր հյուրերը արդեն տաղավարում են խոստացված հյուրերը, եւ սիրով ներկայացնեմ նրանց. Գոռ Մեծոյան, ազգային երգերի կատարող, Ռոբերտ Սարգսյան, կրկին ազգային երգիչ, երգահան, Անի Ամիրջանյան, ազգագրական միջոցառումների կազմակերպիչ, բարի լիս. Այսօր մենք մեր այսօրվա եթերը սկսեցինք Բուսան Հայկազունի մասին խոսելով, ազգագրական երգի մասին եւ այն կարեւոր հայրենասիրական երգերի մասին եւ կարծես թե թեման շարունակում ենք մեր այսօրվա հարցազրույցով եւ կխնդրեի այսպես ընդհանրական հարցին պատասխան, որպես մենք շատ հաճախ հյուրընկալել ենք մեր տաղավարում ազգագրական երգիչներին, սակայն վաստակավոր արտիստների եւ միշտ հարց է առաջանում, թե նոր սերունդը արդյոք ազգագրական երգը որպես զբունք վերցրել է եւ շարժվում է առաջ։ Ըստ ձեզ։ Բնականաբար ըստիս դա գալիս է առաջին հերթին գեներով արյան հետ։ Ու գովել է, որ հիմա արդեն նոր սերունդը, մեր սերունդը, նաեւ ավելի փոքրերը ավելի շատ հետաքրքրվում են ազգային երկերաշտությունով։ Եթե փորձենք հենց ձեր անձնական օրինակի անդրադառնանք, ինչպես է ստացվել եւ ինչպես է ստացվել, որ դուք ընտրել եք հենց այս ճյուղը։ Դե մեծացել եմ Սասնցուն տանիքում, Սասնա գյուղում, բնականաբար դա եմ տեսել, դա եմ լսել։ Ու ոնց ասեցի արյան հետ, ուրիշ բանի մասին չես կարող մտածել, ուրիշ թեմայով, որ ուրիշ թեմայով երգրես։ Նաև ձեր օրինակը խնդրեմ։ Նույնը ես էլ մեծացել եմ Մշեցու տանիքում, այս ազգային երգերը ավելի շատ արյան հոգու կանչն է, մեր ինչը ժառանգել ենք մեր նախնիներից, դա պետք է լինի հնարավորին չափ անկեղծ մատուցես, եւ եկող սերունդը նորից պահում պահպանում է մեր ազգայինը, օրինակ ես դասավանդում եմ երեխաներին, սովորեցնում եմ ազգային երգը, այն ինչը ստացել եմ ես այդ ձեր նշած վաստակավոր մարդկանցից, փորձում եմ հնարավորինս չափ սովորեցնել իմ երեխաներին ու իրենք պահպանում են ու շարունակականա լինելու, քանի մեր հայ ազգը կա, հայ ազգային երկու պարը չի մահանալու։ Նշեցիք, որ երեխաների նաև դասավանդում եք եւ վստահ եմ, որ կան նրանց մեջ երեխաներ, ովքեր ուղղակի երևանցիներ են կամ չէ տարբեր տեղերից եւ Մշեցու կամ Սասուն, Սասունի այսպեսի արյունը չունեն, բայց համենայն դեպս նրանց մոտ եւս ստացում են, ինչ եք կարծում, այսինքն սա այսպեսի սահմանափակումներ կարծրատիպեր կան թե ոչ։ Կա մատուցման, իմ երեխաները հիմնականը այն երեխաներն են, ովքեր ունեն այդ ազգային, իրենց որ նայում ես արմատների մեջ գտնում ես, որ Մշեցու, Սասունցու, Գաղթականի այդ արյունը կա, կապչունի իրանք Երևանում են ապրում, թե որտեղ են ապրում, այդ արյունը կա, իսկ պետք է արյան հետ ավելի շատ լինի, իսկ մնացածը երգում են, էլի երգում են նորմալ, երբ որ չկա, բայց մի տեսակ այդ համոհոտը նրանց մեջ է։ Շատ հետաքրքիր իսկապես դիտարկում էր։ Ի դեպ, միշտ ասում են եւ խոսում են, որ Մշեցիները եւ Սասունցիները մշտական այսպիսի պայքարի մեջ են, դա ճիշտ է թե ոչ, հենց հիմա մեր տաղավարում նրանք երկսներ կան ներկայացուցիչները, այսպես ասած միֆ է, չնայած ասում են եղել է արևմտյան Հայաստանում, բայց փաստացի ես ու ընկերս Գորը նստած ենք շատ հաշտ համերաշխ, կարծես թե մեկը մյուսին շարունակում է։ Մենք երկուսս էլ նույն գործն ենք անում, ու ինչքան շատ լինի այսպիսի գործանողներ, ինչքան շատ երգեն երգերը մեր ազգային, այնքան մեր օգուտն է։ Անի, փորձենք նաև խոսել, թե ինչպիսի իրավիճակում է գտնվում ներկայացումը այս ամենի, որովհետև երգահանների, երգիչների գործը այո կատարելն է լավ որակով եւ ներկայանալը, սակայն այդ ամենը ներկայացնել այսպես ասած գովազդային փաթեթավորմամբ բնականաբար այլ մարդկանց մասնագետների խնդիրն է։ Ինչ իրավիճակում է այսօր գտնվում այդ ամենը։ Ճիշտ ասած, փորձում եմ դա դրական գնահատել, ինչի համար, որովհետև շատ կարևոր տեղ եմ հատկացնում ոչ թե ազգային երգի հետ տեսահոլովակին կամ ինչ-որ, այլ տեղ եմ հատկացնում, թե ինչպես է տվյալ երգիչը դա կատարում, որովհետև դա գնահատում եմ այնպես, որ ճիշտ ասած ազգային երգը դա այն երգն է, որին հնուց եկել է մեզ փոխանցվել է, ու դա պետք է ներկայացվի այնպես, ինչպես եղել է, այսինքն չպետք են ճողություններ, չգիտեմ, այնպես ինչ-որ տեսակի բաներ, ու ինչ եմ աշխատում իրանց հետ, մեծ սիրով եմ աշխատում, քանի որ այն պատմությունը, որ մենք ունեցել ենք ու չսիրել այդ ազգայինը, որի միջոցով մենք կարողանում ենք այդ պատմությունը կրկին վերապրել, չգիտեմ, զգալ այդ ամենիջ այդ հաղթանակները,
դա մեզ համար կարծում եմ մեծ ուժ է, ավելի մեծ ուժ է տալիս հայ ժողովրդին։ Եվ նաև մի փոքր խոսենք առաջիկա միջոցառումների մասին, որովհետև գիտեմ, սա ամենօրյա աշխատանք է իրականում, որ անընդհատ պետք է տարվի, որպեսզի կարծես թե ժողովուրդը ևս անընդհատ իր աչքի առջև տեսնի այս ամենը։ Հա, ճիշտն ասած, միջոցառումները մենք սկսել ենք զորամասերից։ Նշեմ, որ հունվարի 28-ին այդ բանակի օրվա հետ կապված միջոցառում են կազմակերպել Վազգեն Սարգսյան ռազմական ինստիտուտում, որը եղել է բարեգործական միջոցառում մեր ազգագրական երկիչների հետ։ Նշեմ, որ մեծ ոգևորություն էր նաև այն, որ մեր զինվորներին դա ևս ուժ էր տալիս, այսինքն այդ ազգային երգի միջոցով այդ նրանց այդ ակնկալիքները, նրանց այդ թե ինչպես էին սենց ոգևորված լսում և ընդունում այդ ամեն ինչը, դա ավելի ստիպեց, որ ես ավելի նրանց հետ աշխատեմ։ Ու միջոցառումների հետ կապված փորձում ենք ցեղասպանության 100-ամյակի նվիրված տարբեր միջոցառումներ կազմակերպել մարզերի տարբեր քաղաքներում, որի միջոցով ինչ ենք ուզում ասել, որ մեր ժողովուրդը երբեք չի հանձնվում, մենք միշտ կանք, մենք միշտ մեր արժեքները հիշում ենք և կարևորը ազգայինը, որը մենք միշտ պահպանելու ենք։ Ես վստահ եմ, որ նաև դուք եք մասնակցել այդ միջոցառումներին, որոնք կատարվել են տարբեր զորամասերում և հատկապես այս ժամանակաշրջանում, որ բավականին լարված է իրավիճակը, ինչ եք կարծում, ինչ է հարկավոր զինվորին։ Ոքի։ Աստծուն փառք ունենք հիմա բավականին մարտունակ բանակ, լավ պատրաստված սպաներ ունենք։ Կարևորը ոքի լինի, մեկ էլ երկրում մի քիչ համերաշխություն լինի։ Եվ գաղտնիք չէ, որ այդ ոգին ծնողը նաև երաժշտության ազգային երգն է, որը նաև պետք է փոխանցել։ Ինչ եք կարծում, սա իսկապես ազդում է, սա իսկապես մեծ ուժ է, թե ոչ։ Այո, իհարկե, մենք չենք մոռանում մեր Ղարաբաղյան ճակատամարտի ժամանակ, որ շատ հաղթանակներ տարել են ինձ երգով, ու միշտ մեր երգը, հաղթական երգը միշտ ուժ է տվել, Ռոբերտի ասած ոգին է տվել, և մենք կարողացել ենք ավելի ոգևորվել և եղել ենք, այսինքն եթե եղել ենք այդ պահին 10 հոգի, երկի միջոցով քառապատվել ենք և ավելի ջախջախիչ հարված ենք տվել մեր թշնամուն։ Լուսահոգիներից չեմ հիշում, ով է ասել, որ այդ պատերազմի ժամանակ երկը ծանր էր այդ անու դեր կատարեց, այդ իրականում այդպես է։ Երկը պարը մեր ռազմական պարերը։ Անգամ պատերազմից հետո դրվագներ, երբ որ ցույց է տալիս այդ հաղթանակից հետո, երբ մեր հայ ժողովուրդը այսպես ոգևորված երգում են մեր հայրենասիրական երգերը, դրանից երևում է, որ իրանք ավելի են այսպես ոգեշնչվում, էլի, ու այդ զինվորները այդ ամեն ինչը տեսնելով, իրանք սովորում են այսպես ասած ոգին այդ, չգիտեմ, իրանք փոխանցում է իհարկե, բնականաբար։ Եվ նաև խոսենք մի փոքր ձեր անձնական այսպիսի ստեղծագործական ուղու մասին, երկեր գրվում են, ստեղծվում են, ինչ այսպիսի քայլեր ունեք անելու։ Ապագայում նոր երգ կա, շուտով կլինի, նույն ոգով ոնց արել ենք, նույն շարունակելու ենք։ Դուք մոտավորապես պատկերացնում եք, բնականաբար յուրաքանչյուր ստեղծագործող պատկերացնում է, բայց ամենայն դեպս պատկերացնում եք, թե ովքեր են ձեր լսարանը, ով է ձեր լսարանը։ Բնականաբար։ Եվ ինչպիսին է յուրահատկություններ կան, արդյոք որոնք հատուկ մեր լսարանը ունի տարբերություններ կամ յուրահատուկ կերպով է ընդունում, թե ոչ, ինչ կասենք։ Դե հիմնականում չեմ ասում 100%-ով, այն կլուբային, դիսկոտեք հաճախողներից առանձին մարդիկ են, որոնք ուրիշ հետաքրքրություններ ունեն, չեմ ասում 100%-ով։ Ովքեր զգում են Կանչարյան, այդ լսարանն էլ մեր լսարանն է, ով ապրում է հայի հոգով, հոգսով և մտահոգ է մեր ազգի մասին, դա մեր լսարանն է, ովքեր կսիրում ու գնահատում է։ Մի բարկա գլամուր չգիտեմ էլ ինչ է նշանակում, իրանք չեն լսում։ Սնդուսափայլները չեն լսում։ Ազգայինը եմ նշում, որ այն երգի հետ տեսակ ունի, որ մնացած երգերը հնարավոր չէ, նոր երգերը իրանք մոռացվեն կամ մի քանի անգամ լսվեն, բայց ազգայինը երգնա, որ դեռ 88 թվականից դեռ սկսված, մինչև օրս չի մոռացվում, անդադ լսվում է, թե այս նոր եկող սերնդի մոտ, թե չգիտեմ, բոլորի մոտ։ Այո, քանի որ համեմատաբար ավելի այսպես երիտասարդ սերունդ եք ներկայացնում ազգագրական երգիչների, կարելի է այսպես ասել, նաև այս հարցը, որը արդյոք ազգային երաժշտությունը իսկապես ունիվերսալ է և կարող է յուրաքանչյուրի համար լինել լսելի, և եթե դեռևս չէ, օրինակ ձեր նշած ընդհանրապալների համար կամ գլամուրների համար, ինչպես նշեցիք, ապա ինչ ճանապարհներ եք դուք փորձում որսալ և դարձնել դա համընդհանուր ազգի համար, քանի որ եթե
որևէ գործիք կա, որը կարող է ազգամրապնդել կամ միասնական դարձնել, գոնե մեկ այսպես շրջանում պետք է օգտագործել։ Մենք փորձում ենք հնարավորինս չափով ժամանակին համահունչ գնալ, երկերը ստեղծվում են, փորձում ենք հինը պահպանելով նորացնել նոր գործիքների միջոցով, նոր գործիքավորումների միջոցով, փորձում ենք ավելի նորացնել մեր երկերը, որպեսզի ժամանակին համահունչ լինի եւ եկող սերունդը նոր նույնպես լսի, սակայն հինը պահպանելով, հինը չաղավաղելով, ճիշտ է լինում այն գործը, երբ որ դու պահպանում ես այդ մասնիկները, չես աղավաղում ոչ մի բան եւ դրան համահունչ ավելացնում ես նորը։ Ռոբերտ, կարանձնացնեք որևէ երգ, որը ձեզ համար հատուկ նշանակություն ունի։ Ամեն երգը մի պատմություն է, ամեն մի հերոսին մի երկե ձոնված ամեն մի ճակատամարտին, որը մեր ազգի համար ամեն մեկ իր տեղը ունի։ Իմ համար Գևորգ Չաուշն է որպես այդպիսին կերպար ու իրեն նվիրված երգերը։ Շատ հաճախ ասում են, որ ազգագրական երգերը ոչ թե երգիչներ են, ովքեր կատարում են, այլ մեկնաբաններ են։ Ինչպես եք վերաբերվում այս մտքին։ Շատ ճիշտ են ասում։ Երգը պետք է մեկնաբանես, պետք է այնպես ասես, որ ամեն մի ասած բառը տեղ հասնի, ու ամեն մի բառը, եթե հաղթում ենք, պետք է ասես այնպիսի ոգով, որ մարդը տեղից վեր կենա, գնա կռիվ, պետք է, եթե սուք ես անում, այսինքն երգում ես մի զոհվածի մասին երգ, պետք է այնպես սկաս, որ բոլորը քեզ հետ հավասար սկան։ Դա է երգիչի, այդ ձեր ասած մեկնաբանի էությունը։ Եսին մենք միսիա ենք կատարում, այ այս սենց ասենք, մենք մի միսիա ենք կատարում, որը ես գտնում եմ, որ պետք է գնահատվի ու բոլորը պետք է սիրեն։ Մենք մի բան կա, որ ասում են, օրինակ ես իմ երկերի մեջ մի քիչ շատ պահանջատեր եմ, հա, ես մի քիչ պարտադրողական բաներ ունեմ իմ թե կատարումով, թե իմ ստեղծած երկերով խոսքերի մեջ։ Ես սենց եմ մեկնաբանում, եթե ես 25 տարեկան լինելով հանդերձ գրում եմ, կամ Ռոբերտը գրում է ոչ կոմերցիոն երգեր, հա, հարսանիք չի, բան չի, այսօրվա Արորյան չի, այնպես չի, որ մենք չենք կարող այդպիսի երգեր, 5 րոպե մեկ կարանք ստեղծենք։ Երգում ենք, գրում ենք այնպիսի երգեր, որ մենք ցեղասպանությունից ենք խոսում, ազգից ենք խոսում, մնացածը պարտավոր են, պարտավոր են, եթե իրեն հայ է համարում, հայ ազգի մասնիկ է համարում, պարտավոր են իրենք լսել, նույնն էլ իրենք տարածել։ Եթե կարող ենք, հա, նու հիմա երգ եմ գրել ցեղասպանության 100 ամյակին նվիրված, 14 տարեկան աղջիկ երեխայ է երգելու, ինչը ինքը չէր կարող այնպեսի երգ երգել, որ կոմերցիոն լիներ, բայց ինքը երգում է, պատմություն է կերտում, հա, մնացածը բոլորը պարտավոր են, եթե իրենց հայ են համարում, պարտավոր են լսեն ու այդ միսիան իրանք էլ իրենց ուսերին դրած տանեն, որպեսզի մեր ազգը մշակույթով է մեր ազգը պահպանվում։ Մեր ամեն մշակույթի մի ճյուղը հայկական, պետք է այնպես անել, որ հայկական մեր մասնիկները մաքրամաքուր մնա ու չկորցնենք։ Շատ լավ, շատ իսկապես ողջունելի է լսել այս խոսքերը երիտասարդ կատարողներից, երգիչների կողմից, եւ փորձենք նաեւ ամփոփել, ինչ կնշեք։ Շատ բան կասելու, ուզում եմ ուղղակի, չգիտեմ, կոչ ասեմ, դիմեմ մի քիչ մեր լրատվամիջոցներին, հեռուստատեսություններին, ռադիոներին, որը ամեն ինչ ունեն որպես բիզնես։ Իսկ կարող եմ ասել, երկիր մեդիան, ինչ ասեմ, միակը, բայց շատ քչերից էր, որ ես տեսա ալովակը ձեռքս մտա, սիրով վերցրեցին, գումար չուզեցին, կամ գոնե այսպիսի երկերը թող ազգի համար, մենք դրանով չեն գրել, որ գնանք փող աշխատենք կամ որ իրանց էլ փոխտան։ Դիմում եմ, որ մի քիչ ազգայինին ավելի հետամուտ լինեն, ավելի պրոպագանդեն։ Շնորհակալություն։ Անի, ճիշտ ասած, նախ շնորհակալություն հայտնեմ ձեզ հրավերի համար, հետո նշեմ, որ համաձայն եմ Ռոբերտի հետ, ու ընդհանրապես ազգային երգի, այսպես ասած, պայմանը կայանում է նրանում, որ ոչ թե նրանք այդ երգը կատարում են ինչ-որ գումարի կամ ինչ-որ, չգիտեմ, որևէ բանի համար, այլ նրանք կատարում են դա որպես մեծ հոգով։ Ուստի ինչ ամենում հայ ժողովրդին մեջ ճիշտ ձևով դա անցալել,
ազգային երգը դա, չգիտեմ, միակ այդ նրանք այն ձևով են դա կատարում, որ չլսել ուղղակի հնարավոր չէ, ու դա միակ, այսպես ասած, առաջնային պայմանն է, երբ որ դու երգչի կողմից դա լսում ես, ճիշտ ընկալ ես։ Այսինքն նրանք դա այնպես են երգում, որ քո հոգին է մտնում։ Մեզ միայն մնում է դա պահպանել, իհարկե Աստված ոչ անի, մենք ապրենք այն իրավիճակը, երբ որ այն ժամանակ ապրեցինք պատերազմի ժամանակ։ Իհարկե ես ականատես չեմ եղել, բայց ուսումնասիրելով ու չգիտեմ, այդ ամեն ինչը մենք երկի միջոցով ենք ապրում։ Այսինքն դա է մեզ ուժ տալիս։ Ու մենք այդ մեր անցյալը դրա միջոցով ենք կարողանում անցյալի սխալները, թե այդ անցյալում կատարած այդ բոլոր ճիշտ կողմերը, թե սխալ կողմերը երկի միջոցով ենք գալել։ Դրա համար փորձում եմ խնդրել ուղղակի բոլորին այդ ավելի ճիշտ երիտասարդներին, քանի որ հիմա, որ ասում եմ, երկրի այդ ամրության, այդ ամեն ինչի պահպանման ուժը երիտասարդների ձեռքում է գտնվում, բոլորը թող լսեն, թող վերապրեն այդ ամեն ինչը, թող իմանան, որ մենք հայ ենք, մենք մեր հայ ժողովուրդը միշտ հաղթական է եղել, քանի որ տեսահոլովակների մեջ միշտ ցույց է տալիս, թե մենք ինչ ուժեղ ենք եղել, ինչ միասնական, այսպես ասած, կոչ եմ անում լսել ու պահպանել են մեր արժեքները, որը հնուց եկել են։ Շնորհակալություն, խնդրեմ։ Ես էլ եմ ցանկանում միանում եմ իմ ընկերների այդ խոսքերին, կիսում եմ նրանց կարծիքը ու մենք պետք է պահպանենք մեր տեսակը, որովհետև եթե մի մարդը սիրում է իր ազգը, պահպանում է ինչ որ կերպով, չի կարող լինի վատ դավաճան, այ դավաճանները գալիս են այն նրանցից, ովքեր չեն սիրում իրենց ազգը, սիրում են օտարամոլությունը, եկեք պահենք մերը, սիրենք մերը իմանանք, մեր ամեն մի արվեստի ճյուղ, ամեն գրականություն, պատմություն մերը իմանանք, հետո կողքից ինչքան էլ իմանանք, դա մեր օգուտն է, բայց առաջնայինը պահենք մերը, մեր ամեն մի այդ գոհարները, այդ մեր արվեստի մշակույթի։ Շնորհակալություն, իսկապես շնորհակալություն մեզ հյուրին կալվելու համար եւ եւս մեկ անգամ նշեմ, որ շատ ուրախ եմ, որ այս խոսքերը, որոնք հնչում են մեր տաղավարում եւ հաճախ են հնչել, սակայն այս անգամ հնչում են երիտասարդների կողմից։ Շնորհակալություն եւս մեկ անգամ, սիրելի հեռուստատեսողներ, իսկ դուք մնացեք մեզ հետ։ Մնացեք բարձր տրամադրությամբ եւ հետեւեք մեր ծրագրերին, մենք հանդիպելու ենք վաղը։ Ցտեսություն, բայց բարև երկիր։